Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ մեր գործընկերներին այստեղ տեսնելու, մի քանի կարճ ներածական խոսք ասեմ, ինչից հետո սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Առաջինը բնականաբար կանդրադառնամ այն օրակարգին, որը վերջին խորհրդարանական իսկ օրերին է եղել, դա կառավարության հաշվետվությունն է։ Ես ուզում եմ, որ շատ հստակ մենք հասկանանք, թե անկախ նրանից, թե այդ զեկուցում ինչ էր գրված, ինչ էր նշված, փաստերը 23 թվականը իր ամբողջության մեջ եղել է բոլորիս առաջ, և բոլորիս արձանագրերում այդ ամենը հստակ է, թե կառավարությունը այս կամ այն խնդրին ինչպես է դիմակայել, թե չի դիմակայել։ Ես ինքս իմ հրապարակային խոսքում այդ զեկույցի հետ կապված երկու հիմնական բան էի ներկայացրել, որոնք շատ հստակ ցույց են տալիս արտաքին քաղաքականության և անվտանգության ուղղությամբ կառավարության հնարավորությունները, դիմադրողականության մակարդակը և հիմնական տապալումները։ Եվ երկու բան ուզում եմ կարճ առանձնացնեմ։ Առաջինը 23 թվականի, որի մասին նաև քիչ այսօր խոսում, 23 թվականի այս օրերին տեղ գյուղի ուղղությամբ ադրբեջանական ագրեսիան էր, որի հետևանքով հեկտարներով հողեր պարզապես, որոնք երկար տարիներ մշակվում էին, վերածվեցին ադրբեջանական կրակակետերի։ Ի դեպ, երբ որ իշխանությունը խոսում է այն մասին, որ իրենք պայքարում են Հայաստանի Հանրապետության ամեն սանտիմետրի համար, ու այս կամ այն գյուղը հայկական չէ և ադրբեջանեն հռչակում, կոնե տեղ գյուղի համար նրանք ի սկզբանե հայտարել էին դա Հայաստան, բայց պարզվեց, որ նույնիսկ այդ պարագայում Ադրբեջանն է գալիս և դա օկուպացնում է։ Եվ երկրորդը, դա նախորդ տարի սեպտեմբերին Արցախի դեմ Ադրբեջանի լայնամասշտաբ ռազմական գործողություններն էր, որպես դրա հետևանք արցախցիների բռնի տեղահանությունը և Հայաստանի իշխանությունների հանցավոր անգործությունը դրա պարագայում։ Եվ այս ամենը հաշվի առնելով կառավարության զեկույցը 2023 թվականի համար, այդ կատարողականը բնականաբար որևէ ձևով չի կարող մեր հանրության համար բավարար գնահատականի արժանանալ։ Եվ սրա հետ կապված մեկ բան էլ եմ ուզում հանդդառնամ, իշխանությունը իր ստերը, կեղծիքը այդ կատարողականի հետ զրույցում շատ ավելի ընդգծված ձևով, քան անում էր դա միջև այդ խորհրդանից դուրս, փորձում է հետևյալ ձևով հիմնավորել, երբ նրան ասում ես, որ քո կառավարության ծրագրում, նախընտրական արշավում և նախընտրական ծրագրերում տեղ են գտել այս կամ այն դրույթները, որոնք թվում էր, թե առաջնահերթություն էին, բայց հետագայում դրանք ոչ միայն անտեսվել են, այլ լրիվ հակառակ գործընթացն է տեղի ունեցել, ինչը բնականաբար նշանակում է, որ իշխանությունը ստել է և կեղծիք է գնացել, իշխանությունը նոր փորձում է պարզաբանում չակերտավոր հնարել առայն, որ գիտեք, իրադարձություններ են տեղի ունենում, իրավիճակ է փոխվում և բնականաբար այդ իրավիճակում էլ մենք էլ մեր խոստումները չենք կատարում։ Սա կարծում եմ մեր հասարակության ուղված բավականին կարևոր արձանագրում է առայն, որ իշխանությունը կարող է մեկ իրավիճակում հայտարել մեկ բան, հենց հաջորդ քայլին անել ճիշտ հակառակը։ Եվ մեկ արձանագրում էլ ուզում եմ անել հրատապ քննարկման մասին, որը նախորդ շաբաթ տեղի ունեցավ խորհրդանում։ Տեսեք, բնականաբար դետալացված չեմ դրան անդրադառնալ, քանի որ ինքնին փակ ֆորմատով է տեղ ունեցել, բայց կարող եմ ասել հետևյալը իմ տպավորությունից։ Իշխանությունը նույնիսկ այն պարագայում, երբ որ գիտի, որ այս կամ այն քարտեզի կամ իրավական բազայի հետ կապված Հայաստանը այս կամ այն շրջանում ունեցել է առավելություն, նրա մոտեցումը հետևյալն է. Ադրբեջանը չի ընդունում որևէ քարտեզ, որևէ իրավական հիմք, որը բարենպաստ է Հայաստանի համար, իսկ մենք ստիպված գնում ենք ադրբեջանական մոտեցում ընդունելու, որտեղ դրա այլ ընտրանքը պատերազմն է։ Ահա սա է իշխանության դիրքորոշումը, ահա սա է իշխանության մոտեցումը, ահա սա է իշխանության խոստացած հեռանկարը։ Շնորհակալություն։ Անցնենք հարցերին, կան հարցեր, խնդրեմ 5-րդ ալիք։ Պարոն Աբրահամյան, ամեն դեպքում Փաշինյանի տավուշացից հետո մեկ ամիս է անցել և հիշում ենք այդ ժամանակ ասեց, եթե չհանձնենք մեկ շաբաթ հետո այսպես պատերազմ կլինի, Փարքասու պատերազմ
չեղա, չնայած այսպես տարբեր գրակոցներ կան, ինչ ենք, ինչ կարող ենք եզրակացնել, դա ուղղակի այսպես Փաշինյանի հայտարարություններ ընդեղ մարդկանց տեսակետները լսելու, արձագանքը լսելու, թե ինչ որ բան է փոխվել այսպես նաև Ադրբեջանի հետ կապված, որ ամեն դեպքում այդ այսպես ագրեսիայի չդիմեց Ադրբեջանը, որպեսզի կարողանա ինչպես իշխանությունը պնդում իր պատկանելի քողերը վերցնել, ինչ է փոխվել, որ հարկաստում մեկ ամիս անցել է, մենք թե ամեն դեպքում այստեղ գործընթացներն են որոշ չափով տորպեդահարել այն, ինչ պետք է տեղ ունենալ, շնորհակալություն։ Այստեղ ամենավտանգավոր հանգամանքը այն է, որ Հայաստանի իշխանությունները սեփական ժողովրդի հետ խոսում են շանտաժի, սպառնալիքի եւ ահաբեկման եղանակով։ Այսինքն մարդուն հետ գնում են իբրև թե երկխոսություն ծավալելու, իրավիճակները կհասնելու, բայց դա այլ ձև, քան ահաբեկություն կամ ահաբեկչություն որակել պարզապես չեմ կարող։ Եթե դա լիներ որևէ փակ քննարկում եւ որևէ մարդ դուրս գար եւ նկարագրեր իրավիճակը կամ որևէ հասարակական քաղաքական գործիչ այդ իրավիճակը որպես վերլուծություն ներկայացներ, մեր հասարակության կարծում քիչ մասը երևի կհավատար, մտածելու բայց ինչպես կարելի է գնալ այնտեղ, հասնել, ըստ էության հայտարել, որ գիտեք, եթե պատրաստ լինի մեր բանակն էլ պատրաստ չէ դրան, այսինքն բանակին այդպիսի ծանր հարված հասցնելը հակապետական, այս իշխանության հակապետական գործնություն ոչ եզակի դրսևորումներից մեկն է, որովհետև այն մարդիկ, ովքեր առնչվում են զինված ուժերին, ովքեր առհասարակ տիրապետում են զարկերակին զինված ուժերի հետ կապված, իրանք լավ գիտեն, որ ինչպես ազդեցություն ունենում ցանկացած հայտարարություն մեր զինծառայողների բանակին վերաբերող, եւ հետագայում դա ինչ կարող է ցաներ հետևանքներ ունենալ նույն բանակի հետ կապված։ Երկրորդ հարցադրման, ձեր հարցադրման մասով ասեմ, ես կարծում եմ, որ այն հարցումները, որոնք հրապարակվեցին, բնականաբար իշխանությունը եւս բարբերաբար ներքին փակ հարցումներ է անում, հասկանալու թե իր տարբեր նախաձեռնությունների հետ կապված հանրությունը ինչպես է արձագանքում այն հարցումներին, որին ես եմ ցանոթ, եթե չեմ սխալվում, դրանք նաեւ հրապարակվեցին, մեր բնակչության ճնշող մեծամասնությունը դեմ է այսպես կոչված սահմանային ճշգրտումների այն տարբերակին, որը առաջ է քաշում իշխանությունը։ Ինչի եմ ասում այսպես կոչված, որովհետև կոնկրետ այդ 4 գյուղերի հետ կապված գործընթացը որևէ ձև սահմանազատում, սահմանագծում համարել պարզապես չեն կարող, ըստ էության դրանով զբաղվող փոխվարչապետի Գրասենյակը եւս հայտարարեց, որ ըստ էության այնտեղ սահմանազատում տեղի չի ունենում, եւ բնական է, որ այս տեսանկյունից ներողություն, այլ բան, քան դա միակողմանի զիջում համարել, պարզապես չեն կարող։ Եվ հիմա իշխանությունը համարում է, որ այն նախաձեռնությունները, որոնք կարող են ցաներ հարված հասնել իր պրոցեսին, բնականաբար դա նաև հղի է իր իշխանության եւ իշխանության պահպանման այդ հանգամանքով, եւ բնական է, որ այս գործընթացը դրանով պայմանավորված պետք է ձգձգվեր։ Ես մեկ բան եմ ուզում ավելացնել, նաեւ եթե վերցնենք բոլոր այն նախաձեռնությունները, պայմանական այս տարի սկզբից, որոնք եղել են, դրանց հետ կապված էլ կան փակ հարցումներ, եւ համոզված եմ, որ դրանց արդյունքների ծանոթ են նաեւ իշխանությունները, գոնե իրենց վերին էշելոններում, եւ այն նախաձեռնությունները, որոնք մի մասը թվացել է, թե կենցաղային է, հասարակական տարբեր նշանակություն ունեցող հարցեր են, բայց դրանց ճնշող մեծամասնության նկատմամբ մեր հանրության վերաբերմունքը եղել է ծայրահեղ բացաբար, եւ կարծում եմ, որ սա է հիմնական խնդիրը, որ իշխանությունը փորձում է նաեւ այս փուլում այդ իրավիճակը որոշակի շտկել, դաշտ մտցնել մեզ թվով կեղծիքներ եւ նաեւ կեղծ օրակարգեր։ Իդեպ այդ կեղծ օրակարգերից մեկը այս վերջին զեկույցի շրջանակներում տեղի ունեցած ելույթներում այդ իրական Հայաստան եւ պատմական Հայաստան այդ կեղծ դիլեմանը, եւ ես համոզված եմ, որ դա դաշտ է հրվել հենց նրա համար, որպեսզի այդ արեստական օրակարգերով փորձվի այն ճշմարտությունները յետին պլան մղել։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Աբրահամյան, իշխանությունը շարունակում է պնդել, թե առանց իրավական հիմքերը ֆիքսելու որևէ գործընթաց Տավուշի այդ հատվածում տեղի չի ունենա։ Ինչու սա ձեզ չի համոզում, ձեզ նկատում եմ ընդդիմությանը, որովհետև բոլոր ընդդիմադիրներն են պնդում, որ ամեն դեպքում միակողմանի պրոցես է տեղի ունենալու։ Շնորհակալություն։ Ամենավտանգավոր բանը, որ այստեղ ֆիքսվել է, հետևյալն է. Եթե կա իրական սահմանազատման, սահմանագծման գործընթաց, ապա ի սկզբանե
Հայաստանի իշխանությունը չպետք է տարբեր գյուղեր հայտարարել որպես ադրբեջանական եւ նոր միայն դրանից հետո սկսեր խոսել դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացից։ Ինչի համար եմ սա ասում, որովհետեւ տեսեք, հատկապես այսպիսի պրոցեսները կարող են բավական երկարատև գնալ, բայց իշխանությունը իր քայլն արել է եւ ըստ էության լեգիտիմացրել ադրբեջանական հնարավոր ագրեսիան Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Այսինքն դեմարկացիան ինքնին ենթադրում է բանակցություններ։ Եթե դելիմիտացիայի ժամանակ դրանք իրավական հիմքերի, քարտեզների ամրագրումներն են, ապա դեմարկացիան կոնկրետ հողի վրա աշխատանքն է, որը ենթադրում է նաև բանակցություններ։ Ինչով է սա շատ կարևոր։ Սա շատ կարևոր է նրա համար, որովհետև դասական առումով միջազգային պրակտիկան նաև առաջին հերթին նկատի ունեմ։ Կողմերը իրար հետ բանակցում են, թե եթե նույնիսկ այս հատվածում կան հատվածներ, որոնք այս գյուղի համար կենսական անհրաժեշտություն են, ապա այդ կենսական անհրաժեշտության պայմանական 500 քառակուսի տարած կտրվում է այդ պետությանը, մեկ այլ հատվածից 500 քառակուսի տրվում է մյուս պետությանը։ Այսինքն, ըստ էության կա որոշակի տրամաբանություն, որ ամրագրված է, որը միջազգային պրակտիկայում օգտագործվում է, բայց իշխանությունը գնում է վատարագույն ճանապարհով։ Հիմա որ այդ իշխանությանը ասում ես, բայց ինչ ես գնում ամենավատ ճանապարհը, ասում են, որովհետև կռիվ կլինի։ Բա ասում ես, բանակին թիրախավորում եք, բանակի մարտունակությանը կասկածի տակ եք դնում։ Բա 6 տարիա դուք եք, չէ՞, իշխանության։ Սա 18 թիվը չի, 19 թիվը չի, 20 թիվը չի, որ ինչ-որ բաներ փորձես սրա կամ նրա վրա փաթեթես, ասես գիտես, դա իմ մեղք չէ։ Մի իշխանություն, որը 6 տարիա պետության ղեկին է, երբ որ գալիս է ասում է, գիտեք, եթե Ադրբեջանը հարձակվի, ապա մեր բանակը իր խնդիրը չի կարող լուծել, դա պարզ գնահատականն է նրա իշխանության նվազագույն անվտանգության ուղղությամբ իրականացված քաղաքականության եւ վառ տապալումներին, ինչից իշխանությունը անընդհատ նյարդանանում է, թե ինչու է մեր հետ այսպիսի բան տեղի ունենում։ Եվ մի բան էլ նաեւ ասեմ, որը ըստ էության նաեւ մեր մյուս գործընկերու հարցի հետ ուղիղ առնչվում էր, դուք նկատել եք երևի, նաեւ խորհրդանում դա արտահայտվեց այդ վերջին քննարկումներին, նյարդային ջղաձգումները, որ արտահայտում է իշխանության տարբեր դեմքերի մոտ։ Հատկապես, երբ որ դու փաստարկված խոսք ես ներկայացում, հատկապես, երբ որ դու պատրում ես նրա իրական դեմքը, այն կեղծիկները, որոնք ցույց են տալիս, սա նրանից է, որովհետև իրանք հասկանում են, որ հանրությանը կամ հանրության մեծամասնությունը չեն կարողանում համոզել իրականում, թե այս պրոցեսում իրանք ինչ են այդպես վարում, դրա համար հիմա մի փուլում կորոշեն, որ ընդդիմադիների վրա մի շոու բանկ փաթաթենք, ինչ-որ չէ, չկա, Ռուսաստանի ֆակտորը կա։ Երրորդը կան, կասեն, լավ, եթե սա էլ չի աշխատում, սկսեն մասսայական ձերբակալությունները, կալանավորումները, ինչպես իրականության մեջ դուք ինքներդ տեսել եք, եւ այս պահին էլ բանտերում 5 քաղ բանտար կյալ կա, եւ սա մի դրսևորում է, մեկն է սա եղել։ Շնորհակալություն։ Պարոն Աբրամյան, այսինքն դուք ամեն դեպքում ձեր ասածը նշանակում է, որ դուք ամեն դեպքում հակված եք կարծելու, որ իշխանությունը առանց այդ հիմքերը ֆիքսելու այդ տարածքները կվերադարձնի Ադրբեջանի։ Գիտեք, այս իրավիճակում ես չեմ ներկայացնում իմ վերլուծությունները, ես ներկայացնում եմ այն փաստերը, որոնք հնչեցվել են իշխանությունների կողմից։ Այսինքն այն բառապաշարը, այն ռետորաբանությունը, որը օգտագործում է Նիկոլ Փաշինյանը, նրա բազմաթիվ թիմակիցները հիմնավորելու այդ ցիճումները, եւ ըստ էության դելիմիտացիա դեմարկացիայի բացակայության պայմաններում, որը եւս իրենց նշանակած փոխվարչապետի գրասենյակն է հայտարարում, այսինքն ինքնին փաստերն են ցույց տալիս, որ այս իրականության մեջ այն ինչ որ իրանք են խոսում, դա ուղղակի միակողմանի զիջումն է։ Իդեպ այդ իրավական կետերի մասին, որ դուք ասում եք, դրանք Ադրբեջանի հետ համաձայնեցված չեն։ Հիմա, եթե չկա համաձայնեցված իրավական փաստաթղթեր կամ բազան, որի վրա պետք է իրականացվի, չկան համաձայնեցված քարտեզներ, ինչի մասին է խոսքը, ինչի նկատմամբ պետք է հասարակությունը կամ քաղաքացին վստահություն ունենա։ Եվ երկրորդը, դրա մասին խոսում է մի իշխանություն, ով ճիշտ 1 տարի առաջ այս օրերին ասում էր, գիտեք, ադրբեջանցիներն եկել են, այո, նստել են մեր տեղգյուղի հատվածում, ասում էր, բայց մենք բանակցում ենք, որպեսզի դա հետ բերեն։ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս, ի՞նչ է տեսեք քաղաքացին։
բնական է, չէ՞, որ ընդդիմությունը ասի կամ չասի, քաղաքացին ինքը նայում է եւ նվազագույն ձեւով վերլուծում է իրավիճակը։ Եվ բնական է, որ այս իրավիճակում էլ որևէ մարդ չի կարող վստահություն ունենալ այն սկզբունքների կամ այն հղումների վրա, որը իշխանությունը ներկայացնում։ Armenia Today, խնդրեմ։ Շնորհակալություն, Armenia Today լրատվական կայք, Արաքսաս Նղճյան, պարոն Աբրահամյան, վերջերս մի քանի առիթով ասել էիք, որ չնայած սահմանային լարվածության վերջին շրջանում այնուամենայնիվ լայնածավալ հարձակման վտանգ ներկապահին չեք տեսնում։ Հետաքրքիր է, թե այդ կարծիքը նույնն է մնացել վերջին այս երկու օրերին մերձավոր արևելքում տեղի ունեցած լարվածության ֆոնին, ինչպիսի ազդեցություն դա կարող է ունենալ Հայաստանում խաղաղության խաթարման, այսպես ասած, վրա։ Շնորհակալություն։ 44 օրյա պատերազմից հետո ադրբեջանական ագրեսիան, հարձակումները, մարտական գործողությունները Հայաստանի Հանրապետության սահմանագծի տարբեր ուղություններով ունեն նպատակ. կոնկրետ ուղություններով ստանալ մարտավարական եւ ռազմավարական առավելություն, Հայաստանի նկատմամբ էֆեկտիվ ճնշումների վազեցություն ապահովելու եւ ցանկացած գործընթացում իրենց համար շահեկան արդյունք ունենալու տեսանկյունից։ Այն ինչ մենք տեսել ենք Սյունիքում, Գեղարքունիքում, Վայոց Զորում եւ այս պահին մենք տեսնում ենք ընդգծված ձեւով Տավուշում եւ տեսնում ենք ադրբեջանական հայտարարված նպատակները ըստ ուղությունների, դրանք հստակ ունեն Ադրբեջանի համար առաջնահերթություն, ազդել Հայաստանի Հանրապետության կենսունակության վրա եւ Հայաստանի զրկել ըստ էության ինքնիշխան որոշումներ կայացնելուց։ Եվ բնականաբար այս պայմաններում հիմա, քանի որ կա նաև միջազգային հանրության որոշակի ներկայությունն ու որոշակի նաև ճնշումներ Ադրբեջանի վրա, ապա այս տեսանկյունից Ադրբեջանը իր համար առաջնային համարում է ոչ թե լայնամասշտաբ ռազմական գործողությունները, այլ սահմանափակ ճակատով այնպիսի գործողություններ, որոնք կարող են իր համար լրացուցիչ մարտավարական եւ ռազմավարական առավելություն ապահովել։ Հատկապես երբ որ դա զուգորդվում է հայաստանյան իշխանությունների կողմից դրա համար բարենպաստ դաշտի ձևավորումով։ Այն ինչի մասին ես արդեն նախորդ իմ պատասխաններից մեկում ասացի, Ադրբեջանի համար ավելի լավ նվեր, քան Հայաստանի իշխանության տարբեր դեմքերի այդ 4 գյուղերը ադրբեջանական հռչակելն է, պարզապես չի կարող լինել, եւ դրանով է պայմանված, որ ես կարծում եմ, որ Ադրբեջանը այս պահին լայնամասշտաբ ռազմական գործողությունների գնալու խնդիր չունի, ինչը չի բացառում իհարկե լոկալ բնույթի գործողությունները։ Որևէ մեկը չի կարող բացառել, որ այդ լոկալ գործողությունները ինչ-որ փուլում կարող են վերածվել իհարկե լայնամասշտաբի, բայց համարել, որ Ադրբեջանը այս պահին իր առաջնահերթ խնդիրը դրել Հայաստանի դեմ լայնամասշտաբ պատերազմ սկսելու, ես կարծում եմ, որ դա այդպես չէ։ Ավելին, Ադրբեջանը փորձում է դրան հասնել տակտիկական տարբեր գործողությունների, կլինի դիվանագիտական, թե կլինի կոնկրետ մարտական գործողությունների ձևով ձևավորել այնպիսի իրավիճակ, որի պայմաններում Հայաստանի որևէ իշխանություն չի կարող պարզապես դիմադրել եւ բանակցային գործընթացում դատապարտված է հանդես գալ զիջողականության տեսանկյունից։ Հերթով հարգելի լրագրողներ, ժամանակը սպառված է, շատ կարճ խնդրում եմ։ Հա, ուղղակի հարցի ես մյուս մասը մնաց, որը իմներ։ Ինչ անեմ, ասա։ Տվեք ձեր հարցը։ Տարածաշրջանում այս վերջին սրացումը Իրան-Իսրայելյան, այնուամենայնիվ երևի ազդեցություն ունի նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների վրա, այն իմաստով, որ կամ վտանգն է շատանում, կամ հակառակը Հայաստանի հնարավորությունն է մեծանում ինչ-որ իմաստով, քանի որ հավանաբար Ադրբեջանի ձեռքերը կապվում են նաև նա Իսրայելի դաշնակիցն է։ Չգիտեմ, ձեր մեկնաբանությունը վտանգ ունի այս սրացվող իրավիճակը, թե հնարավորություն Հայաստանի համար։ Հայաստանի համար ցանկացած իրավիճակում կարելի է դիտարկել հնարավորություն այս կամ այն ռեգիոնում տեղ ունեցող իրադարձություն, եթե Հայաստանը իշխանության ղեկին լինեին ուժեր, որոնք ունակ էին պարզապես օգտվել հնարավորությունից եւ արդյունավետ կառավարել այլ հնարավոր ճգնաժամերը կամ ռիսկերը, որոնք այս կամ այն իրավիճակում առաջանում են։ Ցավոք, ցանկացած ռեգիոնում եւ այս դեպքում մեծ տարածաշրջանում մերձավոր արևելքներ առալ տեղ ունեցող զարգացումների դեպքում սպասելիք
վտանգավորությունը կրկնակի ավելին է, որովհետև Հայաստանում գործող իշխանությունը պարզապես ստեղծված իրավիճակում ոչ միայն չի կարող դրանից օգուտներ քաղել, այլ ցանկացած իրավիճակ կարող է բերել սառեցված կամ չավարտված տարբեր կոնֆլիկտների նոր հրահարման։ Իսկ Հայաստանի իշխանությունների այս բառապաշարը եւ հրապարակային խոսքը հաշվի առելով, բնական է այստեղ սպասելիք առավել եւս հնարավորություններից օգտվելու ակնկալիք պարզապես չի կարող լինել։ 24 News կարճ խնդրում եմ Էրմինե Միքայելյան, ապրիլի 24-ի տարելիցին ընթարած Նիկոլ Փաշինյանը անդրադառնում է ցեղասպանության թեմային, նա մասնավորապես նշում է, որ մենք որքան ապրում ենք պատմական հայրենիքով, այնքան կորցնում ենք իրական հայրենիքը եւ ակնարկում եւ ասում է, որ կայսրությունները այն օգտագործել են շատ անգամ, որպեսզի մենք չկարողանանք պահպանել նաեւ մեր իրական հայրենիքը, նա խոսելով ցեղասպանության մասին մեծ եղեռն եւ կոտորած բարերն է օգտագործում, իհարկե քիչ առաջ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն ասում է, որ ցեղասպանություն բառից չեն կաշկանդվում, բայց նկատենք, որ 2023 թվականի կառավարության էջում, երբ ուղերձացվեց ապրիլի 24-ին, գրքին ցեղասպանություն բառը փոխարինվել էր եղեռն բառով, ամեն դեպքում ի՞նչ նպատակ ունեն այս հայտարարությունները, եւ նաեւ նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը նպատակ ունի հանգամանքներն ավելի խորը վերլուծելու եւ նաեւ անունները ցեղասպանվածների ճշտելու, հրապարակելու եւ իմանալու, արդյոք միլիոն ու կես են, քիչ են թե շատ։ Ամեն դեպքում ինչ նպատակ ունի այս ամենը։ Եթե մեկ բառով սա բնութագրեմ, դրա ամենա, այսպես ասեմ, դրա հետ ասոցացվող ամենահարմար բառը դա ուրացումն է։ Նույն Նիկոլ Փաշինյանը եւ նրա մեծամասնությունը մի քանի դարաշ խոսում էին Արցախի հանրապետության մասին։ Մենք տեսանք, չէ, այդ լեզվային մտավարժանքները դրանց մոտ ինչ փոփոխություններ ենթարկվեց։ Այսինքն սա ըստ էության կանխատեսելի գործընթաց է, այս դեպքում Թուրքիայի հատկապես ապրիլի 24-ին ընթարած եւս մեկ զիջում ի ցույց դնելու եւ հայտնելու իր պատրաստակամությունը, որ պատրաստ են հրաժարվել նաև Հայաստանի համար այդ կարևոր գործընթացից։ Իսկ ցեղասպանությունների չդատապարտումը, Թուրքիայի կողմից ցեղասպանության չճանաչումը առաջին հերթին անվտանգային մեծ խնդիր է, որովհետև դրա չճանաչումը բերում է նաև որպես կանոն կրկնություն։ Վերջին հարցը կարճ շատ Ֆակտոր TV-ի Մանյա Պողոսյան, պարոն Աբրահամյան, եւ նաեւ ձեր քաղաքական ուժն է նշում, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է միակողմանի զիջումներ անի, Տավուշի այդ բնակավայրերը հանձնել, ձեր քաղաքական ուժը ինչ այլ ընտրանքային օրակարգ է առաջարկում ըստ էության, էլի հարցին խնդրում եմ պատասխանել։ Մեր մոտեցումը դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացին շատ հստակ է, որը նաեւ արտահայտվել է այդ թվում նաեւ իմ կողմից։ Դրա մասին ես արդեն առիթ ունեցա որոշակի բացվածքով խոսելու։ Դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթաց պետք է լինի, թե ոչ, այո, պետք է լինի, բայց դելիմիտացիա, դեմարկացիայի համար կան միջազգային պրակտիկա, կան հստակ սկզբունքներ, որոնք կիրառել են եղել տարբեր երկրներում, տարբեր կոնֆլիկտների պարագայում, եւ պետք է առաջնորդվել այդ գործունով, որպես մեկ օրինակ, որի մասին ես արդեն շոշափեցի, հետեւյալն է։ Առաջինը, նախ պետք է հստակություն մտցվի կոնկրետ քարտեզների հետ կապված եւ հստակ լինի, թե ինչ քարտեզներով են առաջնորդում սա մեկ։ Երկրորդը, դեմարկացիայի գործընթացը կոնկրետ այն ինչ որ տեղի ունենում հողի վրա, չպետք է լինի այնպիսի տապորային կարգով, որը իր պատկերացումներով ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն հստակ քարտեզների վրա նախ պետք է հասկանալ, թե ուր են գնում, դրանք պետք է լինեն սկզբունքներ, որոնք պետք է ընդունել նաև Ադրբեջանի կողմից, այսինքն փոխհամաձայնություն, որովհետև եթե դրանք մենակ ընդունել են Հայաստանի կողմից, բնականաբար ցանկացած պահի Ադրբեջանը կարող է հայտարարել, որ դա իրեն չի բավարարում եւ ինքը գործընթացից դուրս է գալիս։ Սա մեկ։ Եվ երկրորդը, դեմարկացիայի գործընթացը ենթադրում է բանակցություններ։ Այսինքն այս պարագայում Հայաստանի կենսական անհրաժեշտությամբ որևէ ենթակառուցվածք նորմալ դեմարկացիայի գործընթացի հետևանքով չի կարող դուժել։ Սա է մեր մոտեցումը եւ կարծում եմ դա ամենապարզորոշ եւ ամենատրամաբանական մոտեցումն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։